Փնչուիկ, բարև իմ լավ ընկեր։ Բայց Գիտունիկ, մի հարց ունեմ։ Երբ բաժանվում ենք գնալիս, ի՞նչ ենք ասում։ Չէ՞ որ բարևել արդեն գիտենք, բայց ինչպես հրաժեշտ տանք, դեռ չգիտենք։ Ճիշտ է, երբ գնում ենք, բաժանվում ենք, եւ պետք է ասել մի կախարդական բառ, երեխաներ։ Այսօր նոր կախարդական բառ ենք սովորելու։ Այո, մեր երկրորդ կախարդական բանալին գտնելու ժամանակն է, երեխաներ։ Ահա, ցտեսություն։ Երբ ասում ենք այս բառը, մենք շնորհակալություն ենք հայտնում ժամանակի, ընկերության եւ սիրո համար։ Օֆ, ոնց որ մի քիչ տխուր լինի։ Իսկապես, բայց ցտեսություն նշանակում է, որ հուսով եմ նորից կտեսնվենք։ Այսինքն, ես կարող եմ ասել ցտեսություն, բայց չտխրել, որովհետև մենք կրկին կհանդիպենք, հրաշալի է։ Էլի մի նոր կախարդական բառ սովորեցինք։ Երեխաներ, իսկ դուք ի՞նչ եք ասում, երբ տեսնում եք ձեր ընկերներին։ Բարև։ Իսկ երբ գնում եք, ի՞նչ ենք ասում։ Ցտեսություն։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է ասել ցտեսություն զվարճալի ձևերով, իսկ դուք կրկնեք։ Պատրաստ եք, երեխաներ։ Գնացինք։ Ցտեսություն, ձեռքերով։ Ցտեսություն։ Ցտեսություն, շատ բարձր։ Ցտեսություն։ Ցտեսություն, շշուկով։ Ցտեսություն։ Ցտեսություն, պտտվելով։ Ցտեսություն։ Ցտեսություն, ամաչելով։ Ցտեսություն։ Ցտեսություն, թռչկոտելով։ Ցտեսություն։ Ցտեսություն, ծափերով։ Ցտեսություն։ Ցտեսություն, պարելով։ Ցտեսություն։ Եվ ցտեսություն, գրկելով Գիտունիկին կամ սիրելի խաղալիքը։ Երեխաներ, այսօր միասին խաղ հանելուկ ենք խաղալու։ Ես կնկարագրեմ իրավիճակ, եւ դուք պետք է ասեք, ինչ պետք է ասել տվյալ իրավիճակում։ Բարև, թե ցտեսություն։ Պատրաստ եք։ Միշտ պատրաստ։ Դե, գնացինք։ Դու բակում խաղում ես ընկերոջդ հետ։ Մայրիկը տուն է կանչում։ Ինչ պետք է ասես ընկերոջդ։ Ցտեսություն։ Համել բարև, մայրիկ։ Տատիկդ գալիս է ձեր տուն։ Ինչ պետք է ասես տատիկին։ Բարև, տատիկ։ Ես շատ եմ սիրում, որպես հյուր ես գալիս։ Ավտոբուսի մեջ մի բարի պապիկ է նստած։ Ավտոբուսից իջնելիս ինչ պետք է ասես պապիկին։ Ցտեսություն, պապիկ։ Էլի կհանդիպենք, երևի։ Առավոտյան մտնում ես մանկապարտեզ։ Ինչ պետք է ասես բոլորին։ Բարև։ Իսկ այսօր ինչ եք ուտելու։ Այսպիսի մի հարց։ Դու մտնում ես թատրոն, աշխատակիցներին տեսնելուն պես, ինչ պետք է ասես աշխատակիցներին։ Բարև ձեզ։ Երբ հեռախոսով խոսում ես պապիկիդ հետ, վերջում ինչ ես ասում։ Ցտեսություն։ Ինչ պատահեց, ինչու՞իկ։ Ոչ մի բան, Գիտունիկ։ Ինչու՞իկ, իսկ դու գիտես, որ ցտեսությունից բացի կան էլի բառեր կամ արտահայտություններ, որոնք ասում ենք, երբ ժամանակն է բաժանվելու։ Իսկապես։ Այո, դե օրինակ, մինչ նոր հանդիպում կարող ենք ասել եւ վստահ ենք, որ նորից կտեսնվենք։ Հաստատ վաղը էլի կտեսնվենք, ես վստահ եմ։ Բարի գիշեր, երբ գիշեր է եւ ժամանակն է քնելու։ Բարի գիշեր, այդքան եմ սիրում քնել, չեք պատկերացնի։ Հաջողություն, երբ մեկը գնում է ինչ-որ կարևոր բան անելու։ Այ, քննություն ունեմ, պետք է գնամ շատ սովորեմ, ինձ հաջողություն մաղթեք, երեխաներ։ Բարի ճանապարհ, ասում ենք, երբ ինչ-որ մեկը ճամփորդության է գնում։ Ոյ, ճամպրուկներս այդտեղ են, ես պետք է գնամ, շտապում եմ, բայց ուր է այն մյուս ճամպրուկը, չեմ գտնում։ Ոյ, իսկ ուր պետք է գնայի, գիտունի՞ք։ Գիտունի՞ք, իսկ հիմա մենք մեր ընկերներին այդ տարբերակներից ո՞րը պետք է ասենք։ Դե իհարկե, ցտեսություն։ Այո, չէ՞ որ շատ շուտով նորից կվերադառնանք։ Երեխաներ, եկեք միասին ասենք ցտեսություն։ Ցտեսություն։